Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ, որ եկաք, սրբազան, այո, այս շենքում եղել եք, տեսնում եք մեր լրագրողների, բոլոր լրատվամիջոցների աշխատանքը, սուր բավական ծանր, բավական ծանր պայմաններում են աշխատում, նույնիսկ 18 թվականին, եթե նման բռնություններ տեղի ունենային, պատկերացնում ենք ինչ կլիներ, ցավալիորեն միջազգային որոշ կազմակերպություններ են դեռ լրացում պահպանում, բայց արդեն ունենք դժոխ լրագրողներ, որոնց կապակցությամբ, դեպքերի կապակցությամբ Հայաստանի ժուռնալիստների միությունը հանդես է եկել հայտարարությամբ եւ դիմել միջազգային իր գործընկերներին, եվրոպական եւ միջազգային լրագրողների ասոցիացիաներին, քանի որ իմ գործընկերները այստեղ են, ես քոչ կանեմ նաեւ իմ գործընկերները հնարավորինս պահպանեն, դժվար է, բայց պետք է պարտադիր պահպանեն պրոֆեսիոնալիզմը, երբեմն այո լինում է զոհված իմ օրը պաշտպանելու համար, նույնիսկ լրագրողն է պատասխանում ոստիկաններին, բայց պետք է մենք պահպանենք պրոֆեսիոնալիզմը, մենք մեր աշխատանքն ենք կատարում, ողջունում ենք շարժումը մեր նախաձեռնությամբ, իմ երաշխավորությամբ, նախաձեռնությամբ էլ, այո, բոլորով, այո, շնորհակալություն եմ ուզում հայտնել հատկապես Անին, որ դեռ ավուշում մեծ պայքարեր մղում բոլորի աչքի առաջ ու մինչև վերջին պահը մնաց խրամատում, ընդհանրապես բոլոր մեր գործընկերներին, օպերատորներին, Սրբազան ջան, այս խեղճերի ոտքերը ցավում ա, նկատի ունեցեք, ես չգիտեմ դուք ոնց եք դիմանում, կամ ձևը ասեք իմ գործընկերներին, կամ ձևը ասեք